Բարև ձեզ սիրելիներ, մենք կրկին եթերում ենք, կրկին հանդիպեցինք եւ ես կրկին անգամ ունեմ հնարավորություն կիսվելու ձեզ Աստծո խոսքից, որովհետեւ նորից կրկնում եմ, որ այսօր ամենապահանջված, ամենակարևոր, ամենափրկող այս վիճակից հանողը մեզ Աստծո խոսքն է եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Ձեր նորից վերադառնում ենք, նորից խոսանք այս իրավիճակից, որ հիմա ամբողջ աշխարհով ստեղծված է, մարդիկ վախի մեջ են, վախենում են, որ հանգարց չվարակվեն, վախենում են, որ իրանք են չհիվանդանան, բայց գիտեք, առաջնային վախը, որ մարդը պիտի ունենա, դա Աստծո վախն է, որ պիտի ունենա, ես այսօր կուզեի մի փոքր քեզ հետ կիսվեի Աստծո վախից։ Գիտեք, ես ինչ որ մեր շուրջը կատարվում է սպանություններ, գողություններ, տարբեր տեսակի մարդասպանություն, տարբեր տեսակի հայնասերություններ, դա խոսում է մի բանի մասին, որ մարդիկ կորցրել են վախը Աստծո նկատմամբ։ Մարդիկ մտածում են, որ այս աշխարհում ինչ է մնում, կեր, խմի, մեռնել կա, մահացան ու պրծավ։ Բայց սիրելիս այդպես չէ, որովհետև մահից հետո կա կյանք, դա բոլորը գիտությունը մինչև հիմա, նույնիսկ հիմա ապացուցում է, դրա մասին խոսում է, որ կա հանդերձյան աշխարհ, կա իրոք, որ մարդիկ մահանում են, իրանք ոչ թե մենակ մարմինն է մահանում, դա հոգին ինքը արդեն գնում անտեղ, որտեղ ընտրվել է, որտեղ ինքը արդեն ընտրել է, ուր գնա, որովհետև մինչև մարդը մահը, մինչև մահը ինքը պետք է որոշի, ինքը պետք է իր համար, որ ինքը ուր է գնալու, ինքը պետք է որոշի, ինքը պետք է ընդունի, որովհետև երկու ճանապարհ կա, կա հավիտենական կյանք, որի ճանապարհը Հիսուս Քրիստոսն է, ուրիշ ճանապարհ չկա, կա նաև հավիտենական կորուստ, այո, մահից հետո երկու ճանապարհ կա, դու ես ընտրում, սիրելիս, այսօր մի գուցե քեզ համար հնարավորություն է տրված, որովհետև տեսեք այսօր աշխարհում ինչ է կատարվում, նորից են կրկնում, մարդիկ վախի մեջ են, բայց թողնելով ամենակարող վախը, Աստծո վախը, ես ուզում եմ մի տեղ ընթերցեմ քեզ համար Աստվածաշնչից, դա Մատթեոս Հավետարանի 10-րդ գլուխ 28-րդ խոսքն է, մի վախենակ նրանցից, որ մարմինը սպանում են եւ հոգին չեն կարող սպանել, տեսեք, ինքը մենակ մարմինն է սպանում, ինքը հոգուն չի կարա, որովհետեւ հոգին անմահ է, սիրելիս, ինքը մենակ մարմինին է կպնում, մենակ բերում է վիրուսներ, հիվանդություն, թոքախ, թոքերի տարբեր տեսակի հիվանդություններ, բայց հոգին ստեղ ասում է հաջորդ խոսքը, որ շարունակում եմ ընթերցել ձեզ համար, բայց ավելի վախեցեք նրանից, որ կարող է հոգին էլ, մարմինն էլ կորցնի գեհենի մեջ, ում մասին է խոսքը, որ ումից պետք է վախենակ, այո Աստծուց, որովհետև Աստծուց վախեցողները գրված է իմաստուն են, Աստծուց վախեցողները մեղ չեն գործում, դրա համար այսօր միգուցե հնարավորություն է քեզ համար, այո հնարավորություն է, որ քեզ նվիրես տիրոջը, ես հիմա կուզեմ մի տեղ էլ ընթերցել քեզ համար, սիրելիս, արդյոք դու ունես պատասխան, ուզում եմ հարց տամ քեզ, որ երբ որ կանգնես Աստծո առաջ, որտեղ բոլորը կանգնելու են Աստծո առաջ, երբ որ մարդիկ մտածում են, դե կեր, խմի, մեռնել կա այս աշխարհում, մեռար, պրծար, էլ ինչի մասին է խոսքը, կյանք հարա, սիրելիս, եթե կյանք հարա ու մտածում եք, որ կյանքը մեղքի մեջ է, կյանքը ես աշխարհի, ես այլասերության, ես հաճույքի մեջ է, դա կյանք չի, դա ուղղակի ճանապարհն է դեպի դժոխք, կյանքը Հիսուսն է, կյանքը Հիսուսն է եւ Հիսուսն է մեզ տալիս կյանք եւ ավելին հավիտենական կյանք, նրա մեջ է ամեն տեսակի պաշտպանությունը, բժշկությունը, Քրիստոսն է մեր Տերն ու Թագավորը, եւ ես ուզում եմ, կներեք, ես ես ուզում եմ հայտնության գրքից մի տեղ կարդալ քեզ համար, որ միշտ պատասխանն է այդ դրա, որ ասում են մեռար, պրծար, ոչ, սիրելիս,
Ես մի անգամ միտեղ նորից էլի խոսում էի Աստծո խոսքը, մի 100 տարեկան պապիկ էր ասեց. Բալա ջան, ինչի մասին է խոսքը? Կենար մեռար, էսա մեռա կպրծնեմ, էլ ես չեմ լինի. Ասի, պապիկ ջան, ես կյանքը դա ընդամենը են առաջ, որ ժուրնալն էր, հետո նոր ֆիլմն էր սկսում, ես կյանքը հենց այդ ժուրնալն է, հենց մահացար սկսվում արդեն կինոն, այ սկսվում է հավիտսակ ժամանակավոր է, Աստված մարդուն դրել է երկրի վրա, որպիսի ինքը դրանից հետո ընդունելով Աստծուն տեղափոխվի երկինք, որովհետև մենք գալու է ուրերից մի օր ժամանակ, որ մենք ստեղից տեղափոխվելու ենք. Մենք հավիտյան չենք, երկրի վրա հավիտյան ոչ ոք չի ապրում. Հավիտենությունը դա մահից հետո է սկսվում. Եվ հիմա տեսեք, Հայտնության 20-ի 11-րդ խոսքից եմ ընթերցում. Եվ տեսա մի սպիտակ և մեծ աթոռ, և նրա վրա նստողին, որի երեսից երկինք ու երկիր փախան, և տեղ չգտնվեց նրանց համար. Սիրելիս, երկինք ու երկիր փախավ ու տեղ չգտնվեց նրանց համար. Ինչ հետաքրքիր է, առաջ որ մենք մտածում եմ դուք էլ եք դասից փախել կամ չգիտեմ ինչ-որ համալսարանում սովորել եք, հանկարծ փախնելուց հանդիպել եք ձեր դասխեկին կամ ուսուցչուն, փորձել եք թաքնվեք ինչ-որ մի տեղ, որպեսզի վտանգ անցնի ու դուք նորից շարունակեք, բայց ստեղ ասում են երկինք ու երկիր փախավ ու տեղ չգտնվեց, այսինքն բոլորը պատասխան են տալու, կաննելու են Աստծո առաջ, տեղ չի լինելու, որ դու թաքնվես. Եվ շարունակում ա, եւ տեսա մեռելները մեծ ու փոքր կանգնած աթոռի առաջին, մեռելները մեծ ու փոքր կանգնած աթոռի առաջին, այսինքն մեծ ու փոքր բոլորն են պատասխան են տալու Աստծուն, կանգնելու են Աստծո առաջ. Եվ ստեղ արդեն սիրելիս ոչինչ քեզ չի օգնելու, ոչ մի բան չի օգնելու քեզ, ոչ քո պաշտոնավոր բարեկամը, ոչ փողն է օգնելու, ոչ ոք չի կարող քեզ օգնել ստեղ, որպեսզի բարեխոսեն քեզ համար. Դու հիմա ժամանակն է, որպեսզի դու ընտրես, դու ընդունես Քրիստոսին, ընդունես փրկությունը. Եվ ես ուզում քեզ համար ցույց տա, որ գրքեր, գիրք կա, որ գրվում է իմ ու քո համար, թե ինչպիսի կյանք ենք ապրում մենք. Եվ գրքեր բացվեցան, եւ մի ուրիշ գիրքեր բացվեց, որն է կյանքի գիրքը. Մեռելները դատվեցին այդ գրքերում գրվածներից իրանց գործերի համեմատ. Եվ վերջի խոսքը ասում է, եւ եթե մեկը գրված չեղավ, կյանքի գրքի մեջ կրակի լիճը գնաց. Այսօր հնարավորություն է քեզ, որպեսզի դու ընդունելով Քրիստոսին, բացելով քո սիրտը Հիսուսի առաջ, ապաշխարելով Տերը, գրի քո անունը կյանքի գրքի մեջ, որովհետև ստեղ կարդում ենք, ովքեր գրված եղան կյանքի գրքի մեջ, նրանք կրակի լիճը գնացին, ավելի ահավոր տեղ, դժոխքից հետո. Սիրելիս, նայեք, գրքեր է գրվում, նորից ես կարդում եմ այս տեղը, և մեռելները կանգնած Աստծո առաջին, մեծ ու փոքր, և գրքեր բացվեց, և ներքևում գրված ասում է, մեռելները դատվեցին այդ գրքերի մեջի գրվածի համեմատ. Սիրելիս, դու գիտես, որ գիրք է գրվում, ամեն մեկիս ապրած կյանքը գրվում է երկնքում, և դու չես կարող արդարանաս, որովհետև գրված է ինչեր ես արել, բայց քո ապաշխարությունով, ներեղություն խնդրելով Աստծուց քո ապրած կյանքի համար, Աստված կների քեզ, կների ու կջնջի այդ ինչ որ գրվել է քո գրքում. Դու գիտես արդյոք քո գրքի վերնագիրը, մեղքի կյանք ապրող, բամբասող, մարդասպան, որն է այսօր քո գրքի վերնագիրը? Ես ուզում եմ, որպիսի քո գրքի վերնագիրը գրված լինի հավատարիմ, հավատքի մարդ, որպիսի քո գրքի վերնագիրը գրված լինի ապրես բարի ու հավատարիմ ծառա. Սիրելիս, ուզում եմ մի տեղ էլ ընթերցեմ ու ես ու դու աղոթելու ենք, այս նույն գրքերի մասին խոսում է նաև Դանիել մարգարեն հին ուխտում, Դանիելի 7-րդ գլուխ 10-րդ խոսք, մի կրակի գետ էր հոսում և գնում նրա առաջից, հազարներ ծառայում էին նրան և բյուրեր կանգնած էին նրա առաջին,
տեսեք, դյուր դյուրավորներ կանգնած էին նրա առաջին, բոլորը կանգնելու են նրա առաջին, Ատյանը նստեց, և գրքերը բացվեցին, այսինքն սկսվեց դատաստանը, դրամար սիրելիներ, այսօր շատ կարևորը, շատ պետքա, որպիսի մարդիկ Աստծու երկյուղ ունենան, Աստծո վախ ունենան, եթե դու ունես Աստծո երկյուղ, Աստծո վախ, այդ վախը քեզ կօգնի, քեզ կպահի հեռու մեղ գործելուց, գիտեք ես անձամբ վախենում եմ Աստծուց, համել շատ եմ սիրում Հիսուսին, ես ոչ թե մեղ չեմ գործում, որպիսի դժող գնամ, որտեղ մեղքը դժող կատարում, այլ ես շատ եմ սիրում Հիսուսին, Քրիստոսին, դրա համար մեղ չեմ գործում, որովհետև սիրելիս Աստված այնպես սիրեց իր այս աշխարհը, որ իր միացին որդուն տվեց, տեսեք Աստված ոչ թե հենց այնպես է գրված, հենց այնպես, այլ այնպես սիրեց, որ իր միացին որդուն տվեց, որով որ հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, սիրելիս ով որ հավատա չկորչի, այսինքն կակորուստ, այլ հավիտենական կյանք ապրի, մենք գիտենք, որ ես երկրի վրա չկա հավիտենություն, բայց ի՞նչ հավիտենության մասին է խոսում Հիսուսը, այո, հավիտենությունը սկսվում է մահից հետո, այսօր օրն է սիրելիս, այսօր օրն է, որպեսզի դու բացես քո սիրտը Տեր Հիսուս Քրիստոսի առաջ, Աստված սիրում է քեզ, Աստծո սերը չունի շահ իրատակ, Աստված ինձ ու քեզ, որ սիրեց, իր միացին որդուն տվեց, ինքը օգուտ չուներ, շահ չուներ դրանից, իր միակ, միակ օգուտը սա էր, որ քեզ ունենա, որովհետև ինքը քեզ շատ է սիրում, ոչ ոք իր կյանքը չի տա ինչ-որ մեկի սիրո համար, բայց տեսեք ամբողջ աշխարհի համար Քրիստոսը խաչվել է, սիրելիս նորից եմ կրկնում, որ քրիստոնյան ինքը առանց Քրիստոսի ուղղակի գրված է պիտակը վրա, որ ինքը քրիստոնյա է, բայց ինքը չի ապրում Քրիստոսի խոսքերով ու Քրիստոսին չի ճանաչում, այսօր ժամանակն է, որպեսզի դու ընդունես Հիսուս Քրիստոսին քեզ Տեր ու Փրկիչ, ու Փրկիչը Հիսուս Քրիստոսն է, փրկվելու համար պետք չի ինչ-որ տարբեր տեսակի բաներ անել, տարբեր չգիտեմ ինչ-որ բաներ ներկայացնել, ինչ-որ բերել, տեղեկան, դիմում, ոչ մի բան պետք չի սիրելիս, փրկության համար ուղղակի հավատքապետք, որպեսզի բացես քո սիրտը Հիսուսի առաջ, բերանով գրված Ռոմեացիների 10-րդ գլուխ 9-րդ խոսք, եթե բերանով դավանես Հիսուսին Տեր, ես սրտումդ հավատաս, որ բերաններից հարություն առել, կփրկվես. Ես հիմա խնդրում եմ, սիրելիս, որպես ինձ հետ կրկնես այս աղոթքը. Ասա ինձ հետ, բաց սիրտը, մի խստացրա, խնդրում եմ, որովհետև միակ Փրկիչը Հիսուսն է, որովհետև երբ որ ապաշխարելով, ընդունելով Հիսուսին քեզ Տեր, բացելով քո սիրտը Հիսուսի առաջ, դու կմտնես տիրոջ ծածկոցի տակ, դու կմտնես Աստծո պաշտպանության մեջ, եւ Աստված իր խոսքի մեջ ասում է, որ նրանք, ովքեր փրկություն են ստանում, ուղարկում է իր հրեշտակներին, որպեսզի պահի նրանց իրաց բոլոր ճանապարհի մեջ, Աստծո վախեցողների համար Աստված ունի նաև հրեշտակներ, որոնք գալիս են ու պահում են, այո, այսօր ամբողջ աշխարհին պետք է Աստծո երկյուղը, Աստծո վախը, վախից մարդիկ մտել են տաների մեջ, դուրս չեն գալիս, կարանտինա, բայց սիրելիս կորցրել են ամենամեծ ու գլխավոր վախը, Աստծո երկյուղը, խնդրում եմ աղոթի ինձ հետ, հիմա այս աղոթքը ես կասեմ, դու կկրկնես, ասա սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու քո կյանքը խաչի վրա տվել ես ինձ համար, որի համար շնորհակալ եմ, խնդրում եմ ների բոլոր մեղքերը, սրբի ինձ քո այրունով, Տեր, ես հավատում եմ, որ քեզ դրել եք գերեզման, ին փոխարեն,
Եվ դու հարություն ես առել ինձ արդարացնելու համար։ Դրա համար խնդրում եմ Հիսուս, ներ ինձ և դարձի իմ Տերը։ Այսօր վանից դու ես իմ Տերը, իմ սրտի Տերը, իմ ընտանիքի Տերը։ Շնորհակալ եմ քեզանից, իմ տան Տերը, Տեր, թագավորի իմ կյանքում և փոխի իմ կյանքը։ Պահի ինձ քո ծածկոցի տակ, ես քոնն եմ հավիտյան։ Շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ դու արել ես ինձ համար և դեռ պիտի անես։ Ողջ փառքը քեզ, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, ների մեր մեղքեր, ինչպես մենք ենք ներում մեզ դեմ մեղանչողներին, և մի տար մեզ փորձության, ապա չարից մեզ ազատի, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս, հավիտենից, ամեն։ Ամեն, սիրելի, շնորհավորում եմ, որովհետև այսօր նաև փրկության օրը քեզ համար։ Ամեն անգամ այս օրը հիշի և կարաս տոնես, որտև սա քո փրկության օրն է։ Սիրելիս, և կգտնես մի եկեղեցի, կարաս գաս մեր մոտ, եկեղեցի այցելես անպայման, որովհետև պատվիրաններից մեկն է նաև մեկտեղ հավաքվել է, մի թողեք։ Եվ խնդրում եմ, սիրելիս, երբ որ մի բան էլ եմ քեզ համար ուզում ընթերցեմ, սիրելիս, ամեն մի օրը, դա մեր այդ գիրքը, որ գրվում է երկնքում, ամեն մի օրը այդ մի գիրքի մի էջն է։ Ես սրանից հետո եկեք ապրենք այնպես, որպիսի այդ գրքի էջը գրվի հրաշալի բաներով, որպիսի քո ապրած կյանքը փառավորի տիրոջը, թողնելով մեղքը, ապրելով տիրոջ խոսքով։ Տերը օրհնի քեզ, շնորհակալություն, կհանդիպենք էլի, եղեք օրհնված, ամեն։